Միսի որ շատ է վերումավորակի։ Մի երկուսերունի մենք չենք կարա ասենք հայկական պարը ոնց է եղել։ Իրանք կպարեն է թենտկական, ճապոնական շարժումները հայկական պարը, ասեն մեզ սենց են սովորացել, սա է հայկականը։ Հիմա բանը շատ մոդայադարս են արդեն 3-4 տարեկանից ընդունել, որ շատ կարծում սխալ բանա, որտև այդ երեխայի մարմինը դեռ չի ձևավորվել, շատ հետաքրքիր բան է կատարվում, անունների մեջ, պարի դպրոց, պարի ստուդիա, ակադեմիա, սենց անուններ են դնում, ինձ շատ մեծ ցանկություն առաջանում, մեջից մոտենա ասել, լսի, որ դրել ես պարի ակադեմիա, ինչ տարբերություն կա քո ակադեմիայի և պարի խմբակի մեջ, խմբի չեմ ասում, խմբակի մեջ, դու հավաքում ես ժամուկես կամ մի ժամ երեխուն, երեխա շարժում ես սովորացնում, 1-2-3, 1-2-3, ասում ես սա ակադեմիա, սիրելի ծնողներ, մի թողեք, որ ձեզ խաբեն։